Բարի լույս սիրելիներ։ Երբ մենք ընտրության առջև ենք կանգնում Աստծո հետևից գնալ, թե մեր անելիքների մեջ խորանալ, վաղ տագնա զգուշություն է առաջանում մարդու մեջ։ Ինչու? Որովհետև մարդուն թվում է, որ Աստծո հետևից գնալիս կամ գնալով կորցնելու է իր ձեռքբերումները այս աշխարհում, թեկուզ և նյութական հարստությունը։ Հետևաբար կապվածություն ունենք մենք այս աշխարհում։ Այդ է թերևս պատճառը, որ շատ դեպքերում ինքներս մեզ անվանում ենք քրիստոնյաներ, բայց երբ հերթը հասնում է ընդրության, մենք ասում ենք, թող որ մենք լինենք քրիստոնյաներ, բայց կլինի, որ այս պարագային ճշմարտության հետևից չգնանք, որովհետև կորցնելու բան ունենք։ Եվ այսպես յուրաքանչյուր մեկը սիրելներ տարատեսակ հարցերով նախընտրում ենք այն, ինչը նախընտրելի չէ իրականության մեջ, և ինչը ժամանակավոր է, ինչը կորցնելու է իր ազդեցությունը և իր վիճակը մեր կյանքի մեջ։ Գումարը այսօր կա, վաղը չի լինել։ Նյութական ունեցվածքը, վաղը, որ մաշվեց, անգամ երեսին չենք նայելու այդ ունեցվածքի, շպրտելու ենք աղբանոց։ Ինչն է կարևոր այս կյանքում։ Այս հարցադրումը յուրաքանչյուր քրիստոնյա միշտ պետք է իրեն տա։ Եվ երբ կշերքի մի նժարին Աստծո հետևից գնալն է, մյուս նժարին իր աշխարհային կյանքը, այլևս ընդրությունը պարզ պետք է լինի։ Այդպիսին էին նաև սիրելիներ Մատթեոսի ավետարանի 8-րդ գլխի այն հատվածի մարդիկ, ովքեր երկու դիվահարների բժշկության վկայողները եղան։ Կուզեմ այս հատվածի վերջին մասը ձեզ ընթերցել։ Դևերը դուրս եկան, գնացին խոզերի երամակը, և ամբողջ երամակը դարավանդից դեպի լիճը թափվեց, և խոզերը ջրում սատկեցին։ Խոզարածները փախան և քաղաք գնալով պատմեցին ամեն ինչ, նաև դիվահարներին պատահածը։ Եվ ահա ամբողջ քաղաքը Հիսուսին ընդառաջ ելավ, երբ նրան տեսան, աղաչեցին, որ հեռանա իրենց սահմաններից։ Ուրեմն, երբ տեսան, ոչ թե փառաբանությամբ դիմավորեցին, ասելով, որ ինչ լավ է, որ մեր դիվահարները շտկվեցին ու բժշկվեցին, այլ ասեցին, գնա մեր սահմաններից։ Մենք չենք ուզում, որ մեր խոզերը գահավիժեն։ Մենք չենք ուզում, որ մեր նյութական ունեցվածքը վնասվի։ Մենք ուզում ենք այսպես ապրել։ Մեզ մեր հոգը չի ընդհանրապես դիվահար կա, թե չկա։ Մենք իրենց վաղուց գիտենք, իրենք երկուսն էլ դիվահարներ էին, մեզ էլ հարմար էին։ Այդ բժշկությունը մեզ պետք չի։ Գերադասում ենք խոզերի առկայությունը մեր կյանքի մեջ։ Ահա սիրելիներ այսօրվա հոգևոր նախաճաշը, ինչ ենք գերադասում մեր կյանքի մեջ։ Խոզերի առկայությունը, կարծելով, որ դա է ունեցվածքը, կարծելով, որ ուղղակի ստամոքսը լցնելով, գրբանը լցնելով, մարդը կկարողանա լինել երջանիկ և բավարարված իր կյանքում։ Եթե այդ է մեր ընտրությունը, ուրեմն մենք արժանի ենք այն ամենին, ինչ որ ունենք։ Իսկ եթե գերադասում ենք Քրիստոսին, իր բժշկությունը և իր հետևից գնալը, ուրեմն մերն է հավիտենությունը և տիրոջ փրկության համար թափված արյան կաթիլը, որ յուրաքանչյուր մեկիս համար է։ Ընտրությունը մերն է։ Բարի և խաղաղոր ձեզ բոլորիդ, Աստված օրհնի ամենքիս։ Ամեն։